գործու, ինչպես է գնահատում, հա, այս պրոցեսը նախ սկզբնական։ Այո, նոյեմբերի 16-ին տեղի կունենա Վաղարշապատ խոշորացված համայնքում ավագանու ընտրությունները։ Մենք մասնակցում ենք Հաղթանակ դաշինքով, Հայ հեղափոխական դաշնակցությունը եւ Առաջ աջակենտրոն կուսակցությունը դաշինք ստեղծելու արդյունքում հայտ է ներկայացրել մասնակցելու ավագանու ընտրություններին։ Ես ասեմ, որ արդեն բավականին թեժացել է, չնայած նրան, որ պաշտոնական քարոզարշավը լինելու է հոկտեմբերի 22-ին, բայց բավականին թեժացել է հենց ԿՊ-ականների կողմից, ինչ ֆորմատով, ամենօրյա ճնշումներ պետական ապարատի, մեր թիմակիցների, տարբեր մարդկանց, այդ մարդկանց բարեկամների վրա են մեծ ճնշումներ գործադրում, ովքեր պետական աշխատանք ունեն կամ մասնավոր բիզնեսներ ունեն։ Մենք ժամանակի ընթացքում մի քանի օրից մանրամասն կխոսենք, նաև փաստերով կներկայացնենք, բայց այդ ամեն ինչը սկսվել է հենց ինձանից, երբ իմ հարազատներին, բարեկամներին, բոլորին պետական աշխատանքից ազատել են։ Ընտանիք կա, որ երկու հոգու են ազատել։ Պարոն Խաչատրյան, կասեք, ձեզ որ ուղղվելն են սատարելու։ Արդեն հայտնել է, որ Դաշնակցությունը ձեզ կսատարի, ուրիշ։ Դաշնակցության հետ Առաջ աջակենտրոն կուսակցությունը, որի գործադիր կոմիտեի նախագահ ես եմ, մենք միասին դաշինք ենք կազմել, մասնակցելու ենք ընտրություններին։ Այլ քաղաքական ուժերի մասնակցության մասին, սատարելու մասին այս պահին չեմ կարող ասել, որովհետև իրենք իրենց հայտարարությունները կանեն, մենք կիմանանք։ Մի շարք կարգախոսով, ինչ ծրագրով եք ներկայանալու ընտրողին, կա արդեն։ Իհարկե կա, ծրագիրը բացառապես կապված է Վաղարշապատ խոշորացված համայնքի հետ, Էջմիածին քաղաքի հետ, Խոյ համայնքի հետ, գյուղական համայնքների հետ, որտեղ շատ-շատ աշխատանքներ կան անելու։ Մենք այս ընթացքում գյուղական բնակավայրերում տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ հանդիպումներ ենք ունեցել։ Գրեթե այն կարևորագույն 5-10 խնդիրները գրեթե բոլոր գյուղերում նույնն են։ Գիտենք, դրա մասին նախընտրական ծրագրում ներառելու ենք եւ պաշտոնական քարոզչության ընթացքում հանդիպումներով ներկայացնելու ենք ժողովրդին։ Այո, կարգախոսը լինելու է «Եկել է ժամանակը»։ Եվ անվան հետ կապված, հա, Հաղթանակ դաշինք, դուք ասել եք, որ ոչ թե լինելու է Փարաքար 2, ներողություն եմ խնդրում, ասել եք ոչ թե լինելու է Գյումրի 2, լինելու է Փարաքար 2, այսինքն ձգտում եք հաղթանակի, ողջ բացարձակ հաղթանակի։ Այո, մենք ձգտում ենք բացարձակ հաղթանակի եւ մենք ունենալու ենք հաջողություն։ Ես նախորդը նշեցի, հիմա էլ եմ նշում, որովհետեւ ինչի համար է դա իշխանական թեզն է՝ Գյումրի 2 չի լինելու, կարծես լոզունգ են սարքել։ Ես ինքս էլ եւ մեր թիմն էլ համոզված ենք, որ իհարկե Գյումրի 2 չի լինելու, լինելու է Փարաքար 2 ընտրական մասով։ Չնայած Փարաքարում հետևանքները ողբերգական էին, մեր լավ ընկերոջը դաժանաբար կյանքից զրկեցին, Վալոդյան մեր ընկերն էր, հայրենասեր, ընկերասեր, շատ լավ անձնավորություն, որի համար բոլորս մեծ ցավ ապրեցինք։ Այստեղ ակնկալում են մարդիկ, որ ընտրությունները հանգիստ անցնեն, որտեղ մտահոգություններ կան։ Քիչ առաջ ես հարցախույզ էի իրականացնում, վախենում էին, ասում են՝ մենք չգիտենք հիմա, եթե հանկարծ ընդդիմությունը պարտվի, ինչ, հաղթի, ինչ կլինի։ Դե հետևանքները չեմ կարծում, թե տենց, այսպես ասած, կանխատեսելի չեն, դա ընտրություններից հետո կերևա, երբ որ ընդդիմությունը հաղթի, բայց կարծում եմ ամեն բան նորմալ կլինի, չնայած նրան, որ այսօրվա իշխանություններից ամեն ինչ սպասելի է։ Տեսեք, նախորդ երկու ընդդիմադիր համայնքապետեր, ովքեր հաղթեցին ընտրություններում, Վարդան Ղուկասյանը եւ Վալոդյան, Վալոդյայի մասին խոսեցինք, շատ ուժեղ ճնշումներ ա հիմա ես մամուլով տեղեկանում եմ Գյումրու քաղաքապետի վրա, ընդհուպ մինչև մեքենան առանց որևէ հիմքի տանում են Տուգանային հրապարակ։ Դրանով փորձում են նաև Վաղարշապատցուն վախեցնել, Վաղարշապատցուն ցույց տալ, որ եթե քաղաքացիական պայմանագիրը չհաղթի, այսպիսի քայլեր կլինեն, ինչ որ լինում է Գյումրիում, ինչ որ լինում է Փարաքարում, բայց մենք այդ ամեն ինչից չենք վախենում, մենք թիմով շատ հաստատակամ գնում ենք առաջ հաղթանակի։ Համար այստեղ քաղաքացի ծեծվել է, այդպիսի տեղեկատվություն կար, որ իշխանություններին քննադատող գրառում է արել, որի համար ծեծի է ենթարկվել։ Ես ինքս էլ, անկեղծ ասած, մամուլից եմ տեղեկացել, դրա մասին Facebook-ով եմ տեղեկացել, կփորձենք անպայման ճշտենք, բայց ես իմացա, արդեն ճանաչում եմ այդ քաղաքացուն, ում հետ կապված է այդ դեպքը, կխոսեմ, մանրամասները հետո կներկայացնեմ։ Տեսեք, որպեսզի ընդդիմությունը հաղթի, շանսերը մեծ լինեն, չեք կարծում, որ պետք է նաև միասնական ճակատով հանդես գա, բայց մենք տեսնում ենք, որ մի շարք առանձին ընդդիմադիր հանդես եկող ուժեր առանձին են հայտարարում մասնակցելու մասին։ Սա չի նվազեցնում ընդդիմության շանսը։ Չեմ կարծում, կարծում եմ հակառակը առավելություն է լինելու դա, որովհետև ընդդիմադիր ամեն ուժ, ամեն հատված ունի իր ընտրողներին, եւ բնականաբար ընտրության արդյունքներից հետո, ովքեր իրենց համարելու են ընդդիմադիր, ովքեր ընդդիմադիր դաշտից են հանդես գալու, համագործակցության եզրեր են լինելու, համագործակցության առաջարկներ են լինելու։ Բնականաբար համագործակցություն չի լինելու Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, մերձ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության դաշինքներին կամ կուսակցություններին եւ բնականաբար նրանց հետ, ովքեր իրենք պատրաստ են համագործակցելու։ Դուք ասացիք, որ կներես, դուք ասացիք, որ Դաշնակցության հետ եք, հա, առաջադրվել միաժամանակ դաշինք կազմել։ Դաշնակցությունն այս պահին Հայաստան դաշինքի կազմում է, որի առաջնորդը Ռոբերտ Քոչարյանը։ Կարելի է ֆիքսել, որ Ռոբերտ Քոչարյանը ուղիղ աջակցում է ձեզ։ Չի կարելի այդպես ֆիքսել, բայց բոլորին է հայտնի, ես Ռոբերտ Քոչարյանի քաղաքական թիմի անդամ եմ եւ այսպես ասեմ, Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիները եղել են Հայաստանի խաղաղ, արժանապատիվ զարգացման տարիները, բայց ավելի ճիշտ կլինի մենք այսօր խոսենք Վաղարշապատից, որովհետեւ մենք ծրագրով եւ թիմով ներկայացնելու ենք Վաղարշապատցու խնդիրները, մեր քաղաքի պրոբլեմները եւ բնականաբար զարգացման հեռանկարները։ Ասացիք, կարգախոսն է եկել է ժամանակը։ Նկատում ենք եկել է փոփոխությունների, թե հենց կոնկրետ իշխանափոխության ժամանակը։ Կոնկրետ եկել է իշխանափոխության ժամանակը, եւ կարծում եմ դա սկսելու է հենց Էջմիածնից, որովհետեւ մենք բոլորս քաջ գիտակցում ենք, որ սա այս ընտրությունները ինչքան էլ որ համայնքային մակարդակի ընտրություններ են, բայց մի քանի ամսից լինելու են ազգային ժողովի ընտրություններ եւ այս ընտրությունները իր հետքը թողնելու է։ Այս ընտրությունները իր հետքը թողնելու է տարբեր բնագավառներում։ Ես նախորդիվ էլ ասել եմ, եթե Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հաջողություն ունենա, հաջորդելու է դա գրոհ դեպի Մայրաթոռ, դեպի Վեհարանը եւ այսպես շարունակ։ Այն ազգադավ մտածելակերպը, որ իրենք ունեն, փորձելու են շարունակեն, բայց ես վստահ եմ, որ Վաղարշապատցին առավել քան հաստատակամ է լինելու իր քայլերի մեջ եւ թույլ չի տալու այդ ամենը։ Պարոն Խաչատրյան, դուք ասացիք, որ ապօրինություններ են արդեն անում ԿՊՆԶ անձնահարազատների, ընտանիքի նկատմամբ, ո՞նց եք պայքարելու ապօրինությունների դեմ։ Դե փորձելու ենք բարձրաձայնենք այդ ապօրինությունները, այդ ապօրինությունների մեջ ամենալավ պայքարը լինելու է ԿՊ-ին հաղթանակը, որպեսզի իրենք պարտվեն Վաղարշապատ համայնքում եւս մեկ անգամ բոլոր համոզվեն, որ այդ ճղճիմ գործելակերպը մարդկանց տարիների վաստակ ունեցող մարդկանց իրենց ոլորտներում աշխատանքից ազատելը ոչ միայն վնասում է մեզ, ես ասեմ, իրենք դրանով մեր ռեյտինգը ավելի են բարձրացնում եւ մեր թիմը ավելի շատ համալրում են նոր համակիրներով։ Պարոն Խաչատրյան, նախկին քաղաքապետ Զանա Գասպարյան։ Գասպարյանը կներեք, Վաղարշապատցու համար ինչ է արել, որ հիմա կոպիտ ասած հենց պարզ ճակատով ԿՊ-ն նորից ակնկալում է Վաղարշապատցու ձայնը։ Ժաննա Գասպարյանին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քաղաքապետի պաշտոնից ազատման դիմում է գրել, դուրս է եկել։ Ես կարծում եմ, որ Էջմիածնեցու համար մեծ բաներ արած լիներ, դա տեղի չէր ունենա, եւ իհարկե մենք ընթացքում էլ ենք դրա մասին խոսել։ Նույն քաղաքական թիմն է գալիս, տեսնենք այս քաղաքական թիմը ինչ է առաջարկելու եւ ինչ է անելու, բայց իրենց ֆանտազիան ընդհանուր իրենց կուսակցությունով քաղաքի համայնքի մակարդակում ասֆալտային տրամաբանությունից այն կողմ դեռ չի անցել։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։